Շնորհակալություն հարցում եմ պաշտպանության նախարարին, պարոն նախարար, երեկվա դեպքերի հետ կապված բազմաթիվ քննարկումներ եղան եւ հիմնական շեշտադրումը այն կետում էր, որ Բախումը կարելի էր բացառել, եթե նախորոք բանակցությունները եւ պայմանավորվածությունները 100 պատշաճի իրականաց լինեին եւ մասնավորապես նշվում էր, որ օգոստոսյան պայմանավորվածությունները, որ ապրիլի 1-ից այլևս այդ ճանապարհը չէ օգտագործվեր, պատճառը դարձել ադրբեջանցիների առաջխաղացման։ Հիմա ցանկանայի ձեր կարծիքը փոխանցեք հանրությանը այս հարցի վերաբերյալ եւ արդյոք կան նման հատվածներ, որոնք նույնպես նման ռիսկայնություն ունեն եւ պետք է ժամանակին միջոցառումներ իրականացնել։ Շնորհակալություն։ Արդյունքը պատասխանի պաշտպանության նախարար Սուն Պապիկյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Կապված նրա հետ, թե արդյոք պատճառ է դարձել ապրիլի 1-ից ճանապարհի փոփոխությունը, դրա մասին պաշտոնական հաղորդագրություն ազգային անվտանգության ծառայության կողմից 2 անգամ առնվազն եղել է։ Ես կանդրադառնամ միջադեպին ու դրա պատճառներին։ Հիմնականում խնդիրը կայանում է նրանում, որ ապրիլ 1-յան պայմանավորվածությունները չկատարելը եւ մարտի 29-ից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային այդ հատվածում Ադրբեջանի զինված ուժերի տեղակայման արդյունքում գիտեք, որ որոշակի անճշտություններ կամ տեղակայման ճշգրտումներ են իրականացվում Հայաստանի Հանրապետության սահմանապահ ուժերի եւ Ադրբեջանի սահմանապահ ուժերի միջև, եւ բնականաբար, քանի որ այնտեղ որոշակի անճշտություններ կային, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց պարտականությունները կատարելու նպատակով նաև տեղակայվել են այս տեղամասում ժամանակավորապես մինչև խնդրի վերջնական ճշտումը, եւ այդ ճշգրտումների ընթացքում վերջին 1 շաբաթվա 10 օրվա ընթացքում հաճախ են եղել դեպքեր, օրվա մեջ նույնիսկ տասնյակ դեպքեր, երբ ինժեներական աշխատանքի բերումով թե հակառակ կողմը, թե հյուրային ուժերը միմյանց հետ բանակցել են, ճշտել են, եւ սրա բերումով է, որ ունեցանք հայտարություններ, որ սահմանագծի ինչ-որ հատվածներ այլևս ճշտված են եւ խնդիրներ չկան։ Նմանատիպ մի ճշգրտման բերումով էլ տեղի է ունեցել հայտնի միջադեպը, որը բերել հրմշտոցի բախման եւ ցավոք անցանկալի հետևանքների։ Խնդրեմ, ազգանք, պարոն Բարարյան։ Շնորհակալություն, պարոն նախարար, իսկ սահմանային գոտում կա նմանելի վիճելի տարածքներ, որ հնարավոր է նման ռիսկեր գեներացվեն, եւ մենք քայլեր նախատեսում ենք, որպեսզի ավելի շուտ դիրքային աշխատանքներ, ինժեներական աշխատանքներ իրականացնենք նմանատիպ խնդիրներ չառաջանալու նպատակով։ Շնորհակալություն։ Այսօր Հայաստանի Հանրապետության սահմանի ողջ երկայնքով 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, դեկտեմբերի 15-ից ավելի ճիշտ, Հայաստանի Հանրապետության սահմանապահ ուժերը մի հատվածում, մնացյալ հատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը տեղակայված են տարբեր տեղերում, նույնն էլ հակառակ կողմում Ադրբեջանի զինված ուժերը, իհարկե նաև 2021 թվականի հայտնի դեպքերի եւ վերջի 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերից հետո, երբ ադրբեջանական զինված ուժերը օկուպացրել են Հայաստանի ինքնիշխան տարածքը, այդ հատվածներում էլ նույնպես կանգնած են դեմ դիմաց, իրականացնում են մարտական հերթապահություն։ Խնդրով առարկա հանդիսացող ճանապարհի մասին, հատվածի մասին հայտարարություն արդեն եղել է, պատճառները հասարակությանը հայտնի են, ինչու այդ հատվածում տեղակայված չէին ուժեր, եւ ինչպես եղավ, որ մոտի 29-ին տեղի ունեցավ հայտնի միջադեպերը, որի շարունակությունը սա է։ Հիմնականում այդ հատվածն է, որ խնդրահարույց է, այն շարկում է ճշգրտվել։ Շնորհակալ եմ։